Ակնհայտ է, որ ստեղծագործ նորարարություն պետք է թարմ շունչ ժամանակակից քաղաքականության եւ լրագրության մեջ քաղաքական տեքստերի մասին հղում գա, բայց այդ չգիտեմ քաղաքական տեքստը իրենից ինչ է ներկայացնում, բայց ժողովուրդը պիտի տեսնի, որ ինքը գաբ ունի, ինքը իրավադեր է եւ իրեն է պատկանում շարժումը։ Հիմա նախագահական ընդդիմությունների ժամանակ հղում գա մի տեխնազույն եւ ակնկալում է, որ այդ մի տեխնազուն ինչ որ ամեն ինչ պիտի անի, կամ ինչպես մեր գործընկերն է ասում, ոչինչ պիտի անի։ Նոր Հայաստան քաղաքական խորհուրդը դևական խորհրդակցությունների մեջ է, ինքն իր մեջ եւ նաեւ գործընկերների հետ ճշտելու համար դարբեր դիպաշարերի համար մարդավարությունը եւ ավելի գլոբալ ռազմավարությունը։ Ինքը գիտակցում է, որ պետք է նորություն, բայց ոչ այնպիսի, այսպես արհեստական նորություն, որ էյաբես դարբերվի նախորդներից։ Մենք ընդունում ենք ժառանգականությունը, մենք ընդունում ենք, որ մարդիկ կան մեզնից առաջ, որ պայքարել են Հայաստանի ազատության, ինքնիշխանության, ժողովրդավարության եւ ազգային շահի համար, եւ ամենևին դա մեր մենաշնորը չէ, եւ կարծեմ դա մեր ուժն է, եւ այն, որ մարդիկ դարբեր տեսակի գուսակցություններ, որ միասին եղել են, հետո իրար քննադատել են Facebook-յան, ինչ որ բանավեճեր են դարել իրար նկատմամբ, հիմա միասին են նորից եւ գոչ են անում առավել մեծ միասնության, կարծում եմ ցույց է տալիս, որ մեզ մոտ կա քաղաքական հասունացման գործընթաց եւ գիտակցություն։ Եվ ես վերջնական պատասխան ձեր հարցին չեմ կարող տալ, որովհետեւ դեռ ճշգրտման մեջ է, թե ռազմավարական թե մարդավարական ուղղությունները մի մասը իհարկե ազանցյալ է դեկտեմբեր 1-ի իրավիճակից, որակից, քանակից, բայց ես ակնկալում եմ, որ կլինեն շարունակական, այսպես արդացոլանքներ այս հավաքական պայքարի, թե հրաբարագում, թե հրաբարագից դուրս, իսկ մանրամասների մասին ես կգտնում եմ ձեզ դեղյակ կպահեմ, եւ միայն մենք չենք, որ պիտի իջեցնենք հրահանգ եւ ասենք, որ դուք մեզ եք, մեզ պիտի լսեք, եւ մենք պիտի շատ հանդարտ, սահմանադրական առաջարկ անենք ժողովրդին, եւ ըստ այնն պիտի դանենք այս պայքարը դևական։ Մեկ հարց, հարց, որ մնում է արգախ մեր ազգային հոգեբանության մեջ եւ յուրաքանչյուրիս վարքի մեջ։ Այո, ժողովուրդը գիտի բրնգել, գիտի իր իրավունքները պաշտպանել, միգուցե սերունդը մի անգամ, վերջի անգամ Արցախյան ազատամարտն էր, Հայաստանի անկախացումը։ Հիմա այս սերունդը, այսինքն 25 տարի անց որն է լինելու այդ բորդկումը, մենք ունակ ենք դրան, բայց նաև մեզ մոտ գա ինչ-որ դեղ հարմարվողականություն, առանց մեղադրելու, որտեղ մեղավոր չեն արդաքաղտողները, բայց մեզ մոտ այդ պայքարի ունակությունը, այդ գրագը մենք պիտի գտնենք, որովհետև ավելի հեշտ է իհարկե պահանջել գարջաժամկետ լուծում, գրավեք այս շենքը, ոնց որ ինձ էին ասում, գրավեք, բրձնեք, ժողովուրդ ուրախան, այդպես չէ։ Դևական պայքար, եթե ժողովուրդը պատրաստ է դևական պայքարի, ուրեմն մենք կհասնենք հաղթանակի, եւ մենք պատրաստ ենք դրան, իսկ եթե ոչ, իսկ եթե ոչ, ոչ մի քաղաքական ուժ առանցին վերցրած դա չի անելու։ Պարոն Հովանեսյան, նաև ժողովուրդը տեսնում է, որ այսօր ընդդիմությունը մի քանի ճակատների է բաժանել, ոչի ճակատ, նույն Հայաստան փրկության ճակատ, նույն անդադարնանք ժառանգություն կողպակցությանը, ազգային ժողովուրդն է պատգամավոր, բայց միայն Զարիթ Կոստանդյանն է ներկայացնում ժառանգության շահերը, Թևան Մովսյանը, այո, Լուբիկ Հակոբյանը դուրս եկավ կուսակցությունից, այսինքն այդ ամենի ինչը տեսնում է ժողովուրդը, հետևաբար ինչ հավատ ունենա, որ նույն ընդդիմության ներկայացուցիչները կարող են հասնել հաղթանակի, երբ որ իրենք իրենց մեջ կհնում պայքարը։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Ով, բայց ժառանգությունը միշտ ձեր աչքի առջև է, իր լավով, իր վատով, իր դևական պայքարով, իր փոփոխություններով, եւ միգուցե դուք դա թուլություն համարեք, բայց ես համարում եմ, որ այսպես երկարաժամկետ դա ուժ է եւ հասունություն է, որ մենք լուծումները միշտ փնտրում ենք մեզանից դուրս։ Այո, ունենք նվիրյալ պայքարողներ, պատգամավորներ, ներգայացիչներ, գամավորներ, գանայք, երդասարտներ, որոնք առանց որևէ հադուցման, առանց որևէ ճաշտոնի ակնկալիքի գալիս են եւ պայքարում են։ Եվ գա լարում իհարկե, ժառանգություն գուսակցության ներքին գառուցվածքը ապահովելու եւ ավելի լայն համազգային պայքար ապահովելու միջեւ մենք միշտ ընդրել ենք վերջինը։ Մեկ-մեկ ի հաշիվ մեր գուսակցական շահերին, եւ կարծում եմ, որ շարքային հայաստանցին գիտակցում է, որ մեզ մոտ գա այս դրոշակի, մեր pedagogan դրոշակի գերագայությունը մնացածի նկատմամբ։ Բայց լավ հարց է, մենք
Ազգային ազատական գուսակցություն ենք, որը մեր ներսում ունենում ենք դարբեր դեսագետներ, այդ դեսագետները շատ անգամ հրաբարակվում են, եւ պետք չէ հրաբարակվեն, որոշ հարցեր պետք է գուսակցության ներսում լինեն, եւ ներկայդրությամբ ունենք այն ինչ ունենք, որովհետեւ մենք որոշեցինք լայն դարաբատկերով, լայն դաշինքով մտնել խորհրդարան, եւ էլի ընդրությունների գերազման հետևանքով ունեցանք ինչ ունեցանք։ Ունենք հարկարժան գործընկերներ, ես համաձայն չեմ բոլորի մոտեցումների հետ, բայց ես կարծում եմ, որ ժառանգություն գուսակցությունը եւ իր խմբակցությունը բագաս էֆեկտիվ չէ, եւ ոչ մեկը թող համեմատություն չանի անցյալի կամ բանի հետ, սա բնական գործընթաց է, եւ մենք այդ լարումը միշտ ապրում ենք, ուժեղացնենք գուսակցությունը եւ ասենք ժառանգություն կամ ոչինչ, կամ ասենք հայ ժողովրդի միասնություն եւ ժողովրդի հաղթանակ կամ ոչինչ, մենք ժառանգությունը նախընտրում ենք վերջինը։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, այդ միասնականությունը պիտի ապահովվի, ես ակնկալում եմ, որ դեկտեմբեր 1-ից նոր իրավիճակ կստեղծվի, սա կանխատեսում չէ, ոչ էլ մարգարեություն, իմ ներքին զգացողությունն է։